Սահմանադրական փոփոխություն է պետք ունենալու քաղաքական կամք, գոնե մեկ անգամ ազատ եւ արդար ընտրություն անցկացնելու, որպեսզի քաղաքացին, որը այսօր նաեւ ինչ որտեղ այո, իրավացիորեն հուսահատված եւ հուսալքված է, հերթական անգամ չասի, միևնույն է, իմ քվեն ոչինչ չի որոշելու, ես գնալու եմ քվեարկելու եմ, բայց լինելու է այնպես, ինչպես միշտ, որտեղ ինչպես միշտ ամեն անգամ գործի է դրվում ընտրակեղծարարության խայտարակ մեխանիզմը իշխանության վերարտադրությունը ապահովելու համար։ Բնավ սահմանադրություն պետք չէ փոխել ազատ եւ արդար ընտրություն անցկացնելու համար։ Ունեք քաղաքական կամք, ցույց տվեք այդ կամքը, անցկացրեք մեկ ազատ եւ արդար ընտրություններ, թող լինի իրապես լեգիտիմ ընտրված իշխանություն, այդ ժամանակ նստենք, ձեզ հետ միասին քննարկենք բոլոր խնդիրները, այդ թվում նաև սահմանադրական փոփոխությունների անցնելու խնդիրը։ Պետք չէ դեմագոգիայով զբաղվել։ Մեր երկրի խնդիրը այսօր այս իշխանությունն է, որը սահմանադրական փոփոխություններով մեկ խնդիր է ուզում է լուծել իր վերարտադրության խնդիրը։ Հիմա մենք ձեզ հետ միասին պիտի կայացնենք այս որոշումը։ Եթե ձեզ դուր է գալիս այս վիճակը, որ կրկնում եմ ամեն օր արտագաղթի ավտոբուսները մեր հազարավոր հայրենակիցների տանում են դեպի անհայտություն, ուրեմն պաշտպանեք այս վարչակարգը, պաշտպանեք այս իշխանությանը։ Եթե ձեզ դուր է գալիս, որ կրկնում եմ մի կենդանակերպ մարդ կարող է իր աշխատողների հետ վերաբերել ինչպես ստրուկի եւ վասալի, ինչպես մենք երեք բոլորս ձեզ հետ միասին տեսանք հեռուստատեսության ոսկու շոկայում, ուրեմն շարունակեք հանդուրժել այս իրավիճակը։ Ես կոչ եմ անում բոլոր այն քաղաքացիներին, ովքեր ունեն քաղաքացիական գիտակցություն եւ ովքեր չեն ուղարկվել այստեղ պրովոկացիա անելու, մեզ հետ միասին հոկտեմբերի 10-ին կանգնում ենք եւ մեզ հետ միասին, ձեզ հետ միասին սկսում ենք նոր փոփոխությունների սկիզբը, որովհետև այս մեծ ու կարևոր գործում մեր եւ ձեր չկա, իմ ու քո չկա, սա մեր բոլորի գործն է, սա մեր ընդհանուր հայրենիքն է, ու մեր հայրենիքը ոտքի կանգնեցնելու համար մենք բոլորս միասին պիտի մտածենք, այնպես չի լինելու, որ դուք նստեք ձեր տներում եւ մտածեք իմ փոխարեն թող իմ հարևանը, իմ գործընկերը կամ այս կամ այն քաղաքական ուժը այդ գործը անի։ Կրկնում եմ, սա մեր բոլորի արժանապատվության, խղճի եւ թասիբի գործն է եւ մենք բոլորս միասին պիտի կարողանանք ոտքի կանգնեցնել այլևս ծնկի եկած մեր հայրենիքը, այնպես որ ձեզ բոլոր նրանց, ովքեր ունեն քաղաքացիական գիտակցություն, ովքեր հասկանում են, որ այսպես հանդուրժել, այսպես ապրել այլևս չի կարելի, ովքեր չեն վախենում մարզպետների, քաղաքապետերի, սպառնալիքներից, ովքեր չեն ուղարկվում այստեղ պրովոկացիաներ կազմակերպելու համար, կրկնում եմ բոլոր նրանց, ում թանկ է իրենց երեխաների ապագան, ովքեր 5000 դրամով կամ մեկ աշխատատեղով չեն վաճառում իրենց երեխաների ապագան, մեզ հետ միասին կանգնել ամուր, կանգնել մեր թիկունքին եւ սկսել միասին նոր փոփոխությունների սկիզբը։ Շնորհակալություն։